որ նախաձեռնությունը ևս մեկ սոցիալական բնակարան նվիրելու Շիրակի Պետական Համալսարանի ուսանողության և պրոֆեսորատ ասախոսական անձնակազմին էր, իրենք որոշակի շրջանավարտ ուսանողները որոշել էին որոշակի գումար հավաքել և նվիրաբերել հիմնադրամին, և խնդրանք ունեին, որ բնակարանը, որը պետք է նվիրաբերվել, լիներ հենց համալսարանի ուսանողին, որը այս պահին սովորում է։ Մենք համատեղ ուսանողական խորհրդի հետ, մեր աշխատակազմ ու կամավորները ուսումնասիրեցինք ամբողջ քաղաքում համալսարանի ուսանողներին, և ուրեմն որոշում կայացվեց, կար մեկ ընտանիք, որում կար ուրեմն երկու ուսանող, այս պահին Շիրակի Պետական Համալսարանում սովորող երկու ուսանող, ու դա այսինքն եզակի էր, որ տնակում բնակվող և երկու ուսանող կար այս ընտանիքում։ Միանգամից տնօրինության հետ քննարկումների արդյունքում որոշում կայացվեց բնակարանը, կնվելիք բնակարանը սոցիալական հատկացնել հենց այդ ընտանիքին, այսինքն ինքը առանձնանում էր մյուս բոլոր ուսանողներից, քանի որ այս պահին ունի սովորող երկու ուսանող։ Գումարը ուրեմն 3.250.000 դրամ հատկացվել է Շիրակի Պետական Համալսարանի կողմից ուսանողների և պրոֆեսորատ ասախոսական կազմի համատեղ ներդրմամբ, և մնացած ուրեմն մոտ 1.5 միլիոն դրամը լրացրել է հիմնադրամը։ Այլ նվիրատուների Գյումրու համայնքի աշխատակազմից գոյացած միջոցների հաշվին, և արդյունքում ունեցանք ևս մեկ քայլ, ևս մեկ բնակարան, որում արդեն բնակվելու է երեք զավակներ ունեցող այս ընտանիքը, Խաչատրյանների ընտանիքը։ Նաև նշեցիք, որ սա առաջին կոլեկտիվ համագործակցությունն է Գյումրի առասպնաների և ինչ-որ կոլեկտիվի։ Այո, սա նախաձեռնություն է, որը մենք ողջունում ենք, և կարելի ասել առաջինն է, ու հուսով ենք, որ վերջինը չի լինի։ Իհարկե մենք էլ ենք բոլոր կոլեկտիվներին առաջարկում նման նախաձեռնությամբ հանդես գալ, բայց շատ ողջունելի կլինի, որ Գյումրիում ունենք բազմաթիվ կառույցներ, պետական կառույցներ, ոչ պետական, բիզնես կառույցներ, ովքեր ունեն մեծաքանակ աշխատակազմ։ Եթե ամեն մեկը իրենց փոքր լուման ներդնում է, աշխատակազմի անդամները իրենց փոքր մասնակցություն են ունենում, արդյունքում ստացվում է այսպիսի արդյունք, ունենում ենք ևս մեկ տնակ, որը քանդվում է, և ընտանիքը բնակարանային պայմանները ապահովում է։ Այս առումը մենք կոչ ենք անում և դիմում ենք բոլոր Գյումրիում գործող բոլոր կառույցներին նմանատիպ նախաձեռնություններով հանդես գան, միշտ հիմնադրամը բաց է նմանատիպ համագործակցությունների և պատրաստական է իր ներդրումը նույնպես ունենալ։ Այսինքն, եթե նման նախաձեռնություն է լինի դա բուլ, կոլեջ, դպրոց, սա կամ հիվանդանոց այլ հաստատություն, սա փոքրաքանակ, հա, այդպես ներդրումներով կարելի է ստանալ մեծ արդյունք։